Պողոս առաքյալի նամակը, առաջին նամակը Թեսաղոնիկեցիներին, 4-րդ գլուխ, ննջեցյալների հարությունը և Տիրոջ գալուստը, 13 կետից կարդում եմ. Չենք կամենում, եղբայրներ, որ ննջեցյալների մասին անտեղյակ լինեք և տրտմեք, ինչպես ուրիշները, որ հույս չունեն, որովհետև եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ ու հարություն առավ, այդպես էլ Աստված Հիսուսով ննջեցյալներին կյանքի կբերի նրա հետ։ Ինչ է սա նշանակում։ Շատ կարճ բացատրեմ։ Նրանք, ովքեր հույս չունեն, նրանք տրտմում են, իսկ նրանք, ովքեր հույս ունեն, նրանք ուրախանում են իրենց հույսով, այսինքն հույս ունեն ովքեր, բոլոր իրական քրիստոնյաները, ովքեր պատկանում են Տեր Հիսուս Քրիստոսին, ովքեր որ գիտեն, որ երբ Տեր Հիսուս Քրիստոսը հանուն մեզ խաչվեց եւ խաչի վրա մահացավ, մահից հետո երրորդ օրը հարություն առավ, իր հարությամբ խոստանալով բոլոր նրանց, ովքեր պատկանում են Աստծուն, նույնպես հարություն խոստացավ, հարություն մեռելներից։ Եվ այդ պատճառով նրանք, ովքեր հավատ ունեն, նրանք հույս ունեն եւ չեն տրտմում, որովհետեւ գիտեն, որ ննջեցյալները, ովքեր պատկանում են Հիսուսին, նրանք հարություն են առնելու։ Ննջեցյալները, ովքեր որ հարություն կառնեն, Աստված նրանց կտա նոր երկնային մարմիններ, անապական, եւ այդ մարմիններով նրանք կապրեն Աստծո արքայությունում Տեր Հիսուս Քրիստոսի հետ միասին։ Հիմա շարունակում եմ։ Ահա Տիրոջ խոսքի հիման վրա սա ենք ասում ձեզ, թե մենք ողջերս, որ կմնանք մինչև Տիրոջ գալուստը, ննջեցյալներից առաջ չենք անցնի, քանի որ Տերն ինքը հրամանի ազդարարմամբ, հրեշտակապետի ձայնով, Աստծո փողի հնչմամբ, երկնքից ցած կիջնի, եւ Քրիստոսով մեռածները նախ հարություն կառնեն, եւ հետո մենք ողջերս, որ մնացել ենք, նրանց հետ միասին ամպերի մեջ կհափշտակվենք Տիրոջը դիմավորելու, եւ այդպես ամեն ժամ Տիրոջ հետ կլինենք, ուրեմն միմյանց մխիթարենք այս խոսքերով։ Այս հատվածն էլ փորձեմ հնարավորինս կարճ բացատրել։ Ահա Տիրոջի խոսքի հիման վրա սա ասում ենք ձեզ, թե մենք ողջերս, որ կմնանք մինչև Տիրոջ գալուստը։ Ողջերս, որ կմնանք մինչև Տիրոջ գալուստը, այսինքն այն քրիստոնյաները, իրական ճշմարիտ քրիստոնյաները, ովքեր ողջ կմնան մինչև այն պահը, որ Տեր Հիսուս Քրիստոսը կգա, առաջ չեն կանցնի ննջեցյալներից, այսինքն սկզբում ննջեցյալները, մահացածները, այսինքն հարություն կառնեն, ստանալով իրենց նոր մարմիններ, ապա նոր մենք ողջերս, այսինքն նրանք, ովքեր այդ պահին ողջ մնացած կլինեն, դեռ Տիրոջ գալու պահին ողջ կլինեն։ Հետո նոր մենք ողջերս, որ մնացել ենք, նրանց հետ միասին ամպերի մեջ կհափշտակվենք Տիրոջը դիմավորելու, նրանց հետ միասին, այսինքն մեռելների հարություն, ննջեցյալների հարություն, մահացածները հարություն կառնեն, ովքեր Հիսուս Քրիստոսով են, եւ ապա մենք նրանցից հետո, սակայն բոլորս, նկատի ունի բոլորս միասին կլինենք ամպերի մեջ, որովհետև ասվում է, եւ հետո մենք ողջերս, որ մնացել ենք, նրանց հետ միասին ամպերի մեջ կհափշտակվենք։ Հափշտակվել, այսինքն շատ արագ վերցվել, Տիրոջը դիմավորելու եւ ամեն ժամ Տիրոջ հետ կլինենք։ Ստացվում է, երբ Տեր Հիսուս Քրիստոսը գա, Տիրոջ հրամանի ազդարարմամբ, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողի հնչմամբ, Քրիստոսով մեռածները նախ հարություն կառնեն, ապա Քրիստոսին սպասող ողջերը կհափշտակվեն եւ բոլորս միասին ամպերում կդիմավորենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ այդ պահից սկսած ամեն ժամ, այսինքն միշտ հավերժ Տիրոջ հետ կլինենք։ Ուրեմն միմյանց մխիթարենք այս խոսքերով։